Գյումրեցի բազմազավակ ընտանիքի երեխաների համար անասուն պահելն ու սարերում անցկացրած ժամանակն արդեն անցյալում են։ Դպրոց գնալը նրանց համար այլևս երանություն չի լինելու։ 9 երեխաներից 7-ը դպրոցահասակ են, աշակերտական պարագաների մի մասն են գնել։ 32-ամյա մայրիկի խոսքով մեկը մյուսի հագուստով էլ կմեծանա, կարևորը լինեն կոկիկ, մաքուր և դպրոց գնան։ Երեխեքիս ուսումը, դաստիարակությունը, դիկա առաջերտին իմպարտավորությունն է, իրանց հիգիենայի պարագաները, իրանց հագցնելը, կես ծնելը, մաքուր պահելը, ես կաշխատեմ, որ դիկի մեր երեխեքիս մեջ ապահովեմ, որ ես իրանց կրնանամ մաքուր պահեմ։ Երեխաները հույս ունեն, որ հեռավար ուսուցման չեն անցնի, որ հեռախոսի ու համակարգչի կարիք չլինի, ծնողների համար ավելորդ բեռ է։ Ընտանիքի առուզավակներն էլ որոշել են շինարար դառնալ։ Ես ԵՄԳ-ի մատեմ Մարենի։ Ես շինարարությանը որ մեկի տունը քանդվավ եկաս ասից, ես էստամ սարկեմ։ Հարևանների խոսքով 9 երեխաներն էլ շատ խելացի են ու դաստիարակված, իրենց վարքով ամեն կերպ նպաստում են ծնողների հոգսը թեթևացնելուն, հիմնական աշխատանք ծնողները չունեն։ Պետական կստանամ 85,000 դրամ նպաստ, 9 երեխին, դե 30,000 տան վարձնե կոմնալի, վարես 60,000 փող կելնի։ Ընդեղ է, թե տագիշ կմնա, երեխեքին ես սնուն դառնիմ, հմի կրեինական առնիմ, հագուստ առնիմ։ Կրտսեր որդու ծնվելուց հետո Այդան ամուսնալուծվել է, Սևակը նրա երկրորդ ամուսինն է, հայրություն է անում նրա 9 երեխաներին, Սևակն այժմ աշխատում է օրավարձով, բայց վաստակածն ընտանիքին չի բավարարում։ Աշխատողների տնել եմ գրանցված, գնացել եմ, ասենք աշխատանքներին առաջարկել, ասենք գնացել եմ պես աշխատանքին առաջարկել, ասենք արի 3 ամիս կոշկա կար սորվի, հետո գնա կոշիկ կար է, ասենք ես 3 ամիս օրիշտամ կոշկա կար սորվի, իմ տունը սա փողբեր է։ Որոշեցի աշտամ դաշտեր, ասենք ես իմ օրական էլի 5,000-ը, 8,000-ը, 10,000-ը կաշխատեմ։ Օրերս լուծվել է Գասպարյանների ընտանիքի բնակարանի խնդիրը, շնորհիվ շվեյցարահայ բարերարի։ Սեփական տանիքն ունենալուց հետո վստահ են, ամեն ինչ այլ կերպ կդասավորվի։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, ժամը լրատվական։